Որ արդյոք մարդուն այն աստիճան Ինչ գործ է ռայդերի մեջ։ Հա, մինչև ամուսնությունը։ Թե դա հնարավոր չէ։ Պարտադիր մարդիկ ճանաչում են իրար ամուսնությունից հետո։ Դա լինում է այն ժամանակ, երբ որ հապճեպ ամուսնություն ա լինում, 3-6 ամսվա ընթացքում որոշում ենք կայացնում իրար հետ ամուսնանալ, սիրահարվել ենք, ցանկանում ենք։ Նույնիսկ ամուսնության ընթացքում ամեն տարի նոր իրար ինչ-որ միտեղ բացահայտում ենք, Այնտեղ հրահանգներ են ապրել։ Այսինքն սերը դա զգացմունք ենք, չէ՞, մենք որպես նայում, իրական ինքը զգում ենք, ճիշտ է, բայց միայն հո զգալով մենք չենք հետո շարունակում ապրել։ Մենք ունենք զգայարաններ, չէ՞, տեսողական, լսողական, հպվում ենք, ճիշտ է, այդ ամեն ինչը։ Ես շատ կուրախ դարձել։ Այո, դա արդեն անցել է մյուս էտապին։ Ու գալիս է այն պահը, երբ որ կինը անցնում է թեկուզ կնոջ կողմից էլ, հա, նայենք, անցնում է ինչ-որ սահմանը, որ արդեն որպես տիպ տղամարդ իրան կին չի նայում, մենք լսեցինք պատճառներից որ մեկը, որ նայ, որ իրան էլ չի խնամում, ապա դա եկեք գնանք։ Չի, տղամարդ ուրիշ տեղ նայեց։ Իհարկե, խնամած կնոջ ինքը սիրում է, որ աչքերով է մարդը ամեն ինչ ընկալում։ Մարդը չէ, տղամարդը։ Տղամարդը կինն էլ անկալում, ինչու՞ չէ։ Կինը տղամարդուն երբեք Ես հիմա որ հրաշք ոչ միշտ։ խոժենի չներսեն սա ոնց կնայեք։ Մենք ականջներ, մենք ձեր խոսքն ենք լսում։ Մեզ դա հրապուրում է։ Ասեք չէ։ Դե ես իմ Դու չէ խոսքը ականջին հասնել է։ Դու երկու կողմանի էլ տես, չգիտեմ, միգուցե ես սխալվում եմ, ես չեմ Չեմ կարծում, կնոջը հաճելի է տեսնել, ասենք կին չխնամված։ Բայց էլ ավելի հաճելի է լսել Դե դուք գեղեցիկ բոլորը եւ ուզում եք, ամեն ինչ ուզում եք, երեք երեք։